Ասում է, եթե պատահի, որ գտնվի այդ ոչխարը, գտնի, միթե չի ուրախանա։ Ասում է, այդպես էլ Հայրը Աստծո ուրախությունը այդչափ մեծ է լինում, երբ որևէ մեկը գտնվում է։ Եվ այս իմաստով, եթե Աստված ուրախանում է յուրաքանչյուրի գտնված լինելու, յուրաքանչյուրի փրկության համար, ինչու մենք պէտք է չուրախանանք, որտեղ նրանք էլ մեր հարազատներն են, նրանց համար է Աստված իր արյունը տվել, նրանց համար է փրկագին վճարել, եւ մենք էլ ենք նրանց մեջ, որոնց համար վճարել է։ Հետեւաբար ի՞նչ կա մեծամտանալ։ Եթե Աստված փրկագին վճարած չլիներ, ո՞ր մեկս կարող ենք փրկվել առհասարակ։ Եվ եթե այդ փրկագինը վերաբերում է բոլորին, ուրեմն որևէ մեկս պարծենալու իրավունք չունենք, բացի նրանով, որ Սուրբ Պողոս առաքյալը, ես ոչ մի բանով չեմ կարող պարծենալ, բացի Քրիստոսի խաչով, այսինքն այն պատարագով, այն զոհությամբ, որ Քրիստոս արեց ինձ համար, մեզ համար։